Ուրեմն Մատթեոս 24-րդ գլխում, երբ որ մոտեցան Տիրոջը, հարցեցին աշխարհի վերջի մասին, Տերը ինչ-որ պատասխաններ տվեց. Աշխարհի վերջը ի՞նչ եք հասկանում։ Որ ասենք, օրինակ, շան վերջը եկել, օրինակ, ի՞նչ եք հասկանում։ Եվ որ աշխարհի վերջն էլ եկել, աշխարհը պիտի սատկի։ Բայց աշխարհ ասածը երկրագունդ չէ էստեղ։ Երբ որ աշակերտները հարցնում են աշխարհ, ասենք աշխարհի այդ ապստամ ժամանակները, անհնազանդությունը Աստծո առաջ, սա է աշխարհը, Աստծո մերժումը, այդ ժամանակների վերջը երբ կգա, Աստծուն մերժել, չարություն անել, ամեն ինչ ուզածով գնա, անիրավություն անել, ասենք այդ ժամանակ աշխարհի վերջ, որտեղ կա աշխարհի վերջ եւ կա երկրագնդի վերջ։ Աշխարհի վերջը կլինի Տիրոջ գալուստին, երկրագնդի վերջն է կլինի հազամանքի վերջում։ Ուրեմն աշխարհի վերջ ասածը սա է, չար ժամանակների կեղտոտ գործերի ապստամբություն, Աստծո հետ սխալ վարվմունքի ժամանակները կանցնի։ Եվ երբ որ Տիրոջը հարցրեցին, երբ կլինի աշխարհի վերջը, քո գալստյան եւ աշխարհի վերջի նշանը, շատ պարզ են ասում, քո գալստյան եւ աշխարհի վերջի նշանը 24-րդ գլուխ Մատթեոսի ավետարանից 3-րդ խոսքում հարցնում են, երբ կլինի քո ասիր մեզ, քո գալստյան եւ աշխարհի վերջի նշանը։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նա. Զգուշ կացեք, որ մեկը ձեզ չխաբե, որտեղ շատերը կգան իմանալու եւ կասեն, ես եմ Քրիստոս եւ շատերին կմոլորացնեմ, պատերազմներ եւ պատերազմների համբավներ կլսեք։ Զգուշ կացեք, որ չփոթվեք, որովհետեւ ամենը պետք է լինի, բայց դեռ վերջը չի։ Պետ, բայց դեռ աշխարհի վերջը չի։ Շատերը որ տեսնում են պատերազմներ եւ այլ եւ այլ, ասում են վերջն է։ Բայց դեռ պարզ, դա վերջը չի։ Բայց նշանների, ասենք են վերջի կարելի ասել առաջուց գնացող վերջից առաջ եղող նշանը, հետո կգա վերջը։ Եվ Տերը զգուշացրեց, շատ սուտ մարգարներ, սուտ Քրիստոսներ կգան, շատերը կասեն, ես եմ Քրիստոսը, ես եմ Օծյալը։ Եվ երբ որ շարունակվում է, նորից Տերը շատ բաներ է ասում, ես չեմ ուզում կանգնել դրանց վրա, ինչ որ ժամանակներ անցնելուց, ինչ որ գործողություններ անցնելուց հետո, նորից 24-րդում է ասում Տերը, ասում երկրորդ փուլ, որտեղ սուտ Քրիստոսները եւ սուտ մարգարները վեր կգնան եւ մեծ նշաններ եւ հրաշքներ կտան, մինչեւ որ կարելի լինի ընտրվածներին էլ մոլորացնել։ Ահա առաջուց ձեզ ասեցի, այսինքն ահա առաջուց ձեզ զգուշացրի, եթե չզգուշանաք, ձեր արունը ձեր վրա, ձեր մեղքը ձեր վիզը, հետո չասեք, չի ասվել։ Եվ շարունակում է իհարկե Տերը, հիմա աշխարհը այնպես վիճակի մեջ է, որ մարդիկ ապահովություն են ընտրում, որտեղ ապահով, հազարավոր անգամ ինձ հարցրել մարդիկ, որ երկինն է ապահով, ուր գնանք, մի ժամանակ ասում են, այս երկիրը այնտեղ էլ ապահով դարձել, այն երկիրը այնտեղ էլ ապահով դարձել, Եվրոպայի ժողովուրդն էլ է վախենում, Ամերիկան էլ, Ռուսաստանն էլ, Չինաստանն էլ, որ հեշտ պատրաստ չլինի էլ այդ անցու դարձը, տեսնուք բնական ինչ են անում, ջրեր, կարկուտներ, երկրաշարժեր, դեն հենց դրանց մասին էլ խոսեց, որ երկրաշարժեր կլինեն մեծ-մեծ, յոթերորդ խոսքը, որ հետ գնամ կարդամ, որտեղ ասում է, ազգ-ազգի վրա վեր կգնա, եւ թագավորություն թագավորության վրա, եւ սովեր կլինեն, եւ մատարաժամեր, եւ տեղ-տեղ երկրաշարժեր կլինեն, բայց այս ամենը ցավերի սկիզբն են, դու պատկերացա, այդ առավիկները սկիզբն են, այս ամենը ցավերի սկիզբն են։ Եվ
շարնակցուն կա իհարկե չարիքների, սակայն վերջում նորից մի ամբողջ մի զորք սուտ մարգարեների և սուտ Քրիստոսների, իհարկե այսօր մարդիկ նայում են, որտեղ է ապահով։ Մեկ ասում է, այ մարդ, հիանի մի կղզիներ, գնա այդ կղզում, գնա այդ կղզի, կտենա երկրաշարժելա մնաց օվկիանոսի տակ։ Լավ է, որ ապահովություն են փնտրում, բայց ճիշտ տեղում պետք է փնտրեն։ Ապահովություն փնտրելը լավ է, բայց գտնելը պատասխանն է։ Հիմա մարդիկ նայում են հեռուստացույց կամ ամեն մի մարդու գրպանում, հիմա մի հատ հեռուստացույց կա։ Նայում են ու մեկ է տեսնում են գրված է, այդ խորամանկ, չարի ծառաները գրում են, աշխարի վերջի մասին հայտնություն, մեկ է տեսնում ես, ցույց են տալիս մի սուտ գուշակ խոսել է, վանգան է խոսել, ես ինչն է խոսել, կամ այսօր Հայաստանում մեկ է տեսնում, նենց վերնագիր են գրում, որ մարդկանց քաշեն։ Մեկ է քաշում, տեսնում ես, այդ գուշակություն անող է, էքստրասենս անող է, բան, հետո չեն ասում արդեն գուշակ, որտեղ Հայաստանում մատուցված է գուշակ անունը, ինչքան վատ է, մարդիկ փախրում են, արդեն մեկ է գրում են լուսապայծառ, ես ինչի բացահայտումը, խավարապայծառ։ Սկսում են մի են ինչ-որ լավ անուն գրեն, որպեսզի մարդկանց քաշեն, տանեն դեպի այդ կործանումը։ Մարդիկ էլ շփոթված, այն արդյունքը տերամ ինչ ասում է։ Սկսում են այդ գուշակներին, վանգայինեն, մյուսներին նայել, սա պղծվել է նշանակում։ Եվ Տերը ասեց, մի հավատացեք, մի գնացեք, ասեն կողքի սենյակում էլ է, մի մտի տես ինչ ասում, կա գա ստենաս, մեկ է ձեր տանիքի մեջ, մեկը, որ անհավատ է, տան տղամարդն է, կամ կինն է, կամ տղեն է, աղջիկն է, ինչ որ մի գուշակի բերել է, մի սենյակում նստացրել է, ասեն հեսա, մի մտի, մի նայ, մի ձգտի, ուրիշ բան մտնես ասես հելի ստեղից, վրնդես, եթե քո տունն է, բայց եթե քո տունը չի, մի մտի, մի նայ, մի լսի, տան մեջ է, հեռուստացույցի մեջ են ցույց տալիս, մարդիկ մտնում նայում են, սա մեծ չարիք է այսօր աշխարհի համար, մարդկության համար, նայեք, ովքեր որ սենց բաներ արել են, պետք է խոստովանեն, զղճախ խնդրեն տիրոջ, որ այդ մեղքը վերցվի իրաց, վրիշ թե չէ պատժվելու են։ Ուրեմն, մի տեղ եմ կարդում վերջի մասին, հաճախակի կարդացել ենք, բայց այսօր հազարավոր սուտ վարդապետներ, սուտ մարգարեններ խոսում են, սխալ են ներկացնում այս հատվածը, և մարդիկ հավատում են նրանց, ստի մեջ են իրանց ապահով զգում։ Առաջին Թեսաղոնիկեցի 5-րդ գլխի մեջ առաջ խոսում են, բայց ժամեր և ժամանակների համար եղբայր պետ չունենք գրել ձեզ, որտև դուք ինքներդ հաստատ գիտեք, թե տիրոջ գալը ինչպես գիշերվա գող, այնպես պես, այսինքն հանկարծակի, գիշերվա գող սիմվոլիկ է, այսինքն հանկարծակի կլինի, այնպես կհասնի, որտեղ երբ որ կասեն, թե խաղաղություն և ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը, ինչպես ցավը հղի կնոջ վրա, և նրանք չեն պրծնի, իսկ դուք եղբայր խավարումը չեք, որ այն օրը գողի պես ձեզ վրա հասնի, դուք ամենքդ լույսի որդիք եք և ցերեկի որդիք, գիշերվանը չեք և ոչ էլ խավարինը, ապա ուրեմն չքնենք ուրիշների պես, բայց արթուն և զարթուն լինենք, որովհետև նրանք, որ քնում են, գիշերն են քնում, և նրանք, որ հարբում են, գիշերն են հարբում, ասենք հիմնական մարդը նստում են,
Իսկ մեկ ցերեկինը լինելով արթուն ունենք հակած հավատքի եւ սիրո զրահը եւ փրկության հույսի սաղավարտը։ Եվ շարունակում է։ Շատ էր այո, ուրիշ բաներ ասում, բայց ես այստեղ ուզում եմ չքնենք հոգեորապեսի մասին, է ֆիզիկապես չի, որ չքնենք։ Հա։ Իսկ այստեղ մի հատվածի վրա եմ ուզում կանգնել, ասում եմ, որտեվ կասեն ապահովություն և խաղաղություն է։ Ինչպես որ կարդացի Մաթեոսի 24-րդ գլխից, մի հատվածի վրա հետ եմ կանգնում, ուզում նայենք միասին, տեսեք ինչ է ասում, այդ որ ասում սա դեռ վերջը չէ, ցավերի սկիզբն է, սակայն այդ բաներից հետո, տարբեր չարիքներից հետո, երկրաշարժներից, ջերեղերից հետո, մի հատ այսպես է ասում արդեն Տերը, որ արդեն վերջի նշաններից է։ Եվ շուտով այն նեղության օրերից հետո արեգակը կխավարի և լուսինի լուսը չիտա, և աստղերը երկնքից վայր կընկնեն, և երկնքից զորություններ կշարժվեն։ Եվ այն ժամանակ Երևա մարդու որդու նշան է երկնքում, ասենք մի խաչ են տենալու ինչ նման։ Եհովայի վկաները ասում են մի ցից է խաբում, 2000 տարի քարոզվել է խաչ, ծնտ հազար ցից են սարքել։ Ես դրանց երևում էլ գործ ունես դրանցից։ Իմ ասած այն էլ չի, ով խաչա ցույց տալու վազի։ Բայց դա բավական է, որ ազատ ես քո ժամանակը։ Ահագի ժամանակ կործես դրանց լսելով, մինչև տենաս ճիշտ են, տես խալեն։ Բայց հենց այդ չես կոգնի, որ ահագի ժամանակ շահես։ Եվ այն ժամանակ Երևա մարդու որդու նշանը երկնքում, եվ այն ժամանակ կոց կանեն երկրի բոլոր ազգեր, երբ տեսնեն մարդու որդու երկնքի ամպերի վրա գալուց։ Առաջ այդ խաչը Երևա նշանը Երևա Հիսուսի, հետո մենք եք տեսնեն Հիսուսն է գալուց։ Բայց մի խոսք, նեղության օրից հետո արեգակը կխավարի և լուսինը լուսը չիտա, և աստղերը երկնքից վայր կընկնեն, և երկնքից զորություններ կշարժվեն։ Հայաստանը քիչ նեղություն չտեսավ, բայց ոմանք կան, իրանց համար այդ նեղությունները հետաքրքիր չի, իրանց փորը մի քիչ կուշտ լինի, մեկ էլ վազվզեն էսկո մի փոքր կյանք են անում։ Չէ, Հայաստանը ինչ չարիք էլ ա, բայց ոմանց պետք է չի, կյանք են անում իբր չակրտավոր։ Բայց Տերը չի ասում այդ անզգամության մասին, որ ոմանք չեն զգա աշխարի վերջը, ոմանք չեն զգա, որ այդպես ասում խավարին են, չեն իմանա։ Ոչ էլ հարևանի կամ բարեկամի ցավի մեջ են մտնում։ Դա չի նշանակում, որ նեղություն չի եկել, նրանց նեղությունը կգա, այն էլ անսպասելի։ Բայց այստեղ վերջի նշանը որ է, երկնքի զորություններ կշարժվեն։ Արդեն մենք տեսնում ենք, և երբ որ ասում է երկրաշարժ, էս չի նշանակում, որ դա պիտի լինի դադարի, հետո են մեկ ասի իմ հերթնական, ես գնամ այդ փորձությունները։ Սկսվում է, շարունակվում է, մեկ էլ մյուսն է գալիս, շարունակվում է, մեկ տեսնում է, ես լցվում է նեղություններով երկրագունդը։ Մեկ էլ կսկսի երկնքի զորություններ շարժվել։ Հիմա տեսնում եք, որ երկնքի զորություններ շարժվում։ Գիտնականները շփոթված, անգամ մեկ ասում է, երբ որ տեսավ ինչ է լինելու, գնաց ինքն իրան կախեց վախուց։ Ավելի լավ է շուտ մեռնի, քան թե այդ բաները տեսնի։ Բայց դա էլ փրկություն չի, դժոխ կուղիր։ Հիմա խոսում են, աղակում են, ժողովուրդ են կամ չարացը, ուզում է երկնքից մի հատ քար էլ ընգնի, որ հիմա պետք է ընգնի, ասենք մի տեղ, այդ եղածին ճզմի, սպանի։ Ատող ենքամ ատելությամբ լցված, որ այդ պահին հազիր տեսած շնամուն կան, իգրամ խեղտը։ Էլ չի ասում, ես ակար երկուսից վերեն էլ կգնի, ասիք ենդ վերջի վարկյանն էր իրա ատելությունով ապրում ինքը։ Հիմա երկնքի զորություններ են շարժում
մենք երևա հիսի լուսավոր խաչը, խաչի նշանը, մարդու որդու նշանը երևա։ Եվ մենք տեսնեն մարդու որդուն, ազգերը կոց կանեն, ավելի է սարսափելու, քան այսօրվա անցու դարձից, քան է նեղությունների անցու դարձից։ Անգամ հիմա փախրում են, որ պանելի տակ չգնեն, ասում այդ ժանը գնալու են, մեզ քարենին, սարենին, ասեմ մեր գլխին ընկեք, Հիսուսի երեսը չտենանք։ Ավելի սարսափելի է, քան երկրաշարժը, քան մնացած բաները։ Ուրեմն, ինչ ասում, բայց հիմա դառնամ թեսալոնիկացիների այդ առաջին թղթին 3-րդ գլխի այս խոսքի, որ ասում է, երբ որ ասեն խաղաղություն է և ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը, հանկարծակի կհասնի կորուստը։ Այսինքն սա հայտնություն է Տիրոջ գրքից, Սուրբ Հոգուց, որ այս դժվարությունների մեջ մարդկանց սուրտ միջոցներով հանգստացնելու են։ Մեկ եք տեսնես մի պա այս գերտերությունները խոսացի, որ վերջ այդ պատրաստ չի լինելու, այս փոքր պետությունները, որ խառնում են դրանց հետ, մեկը սրանա ուզում պաշտպանի, մեկը նրան, որպեսի պատերազմում այս մեկը հաղթի, ոչ մեկ չի հաղթի, այս պատերազմներում հաղթող չկա։ Մեկ են սրանք էլ մի քիչ կհանգստանան, կասեն լավ է, արդեն խաղաղություն և ապահովություն է լավ, խոսեցի, որ պատերազմը կանգնի, կռիվները կանգնի, մեկ էլ խոսում են, որ հեսա արտադրություն են տալու, սովը վերացնեն, բժիշկները բաներ են, հորին է, հիվանդությունները վերացնեն, երկնքի զորություններն էլ կանգնել են, բայց չի կանգնել, գիտնականները գիտեք, դրանք ստի գործիքներ են, հիմնականում այսօր, բոլորի մասին չեմ ասում, դրանք էլ կհանգստացնենք, ասեն, այդ օզոնային շերտը փակվավ, ծովի օվկիանոսի ընդերքի այդ վտանգավոր բաները վերացան, հանկարծակի, բայց խաբելու են։ Եվ ժողովրդը կհանգստանանք, ասի, խաղաղություն և ապահովություն է, թագավորներն էլ հանգստացան, երկինքն էլ հանգստացավ, հանկարծակի գալու այդ վերջը։ Սկսենք տեսնենք, որ մի պա խաղաղություն և ապահովության քարոզներ են տալու, հայ նորություններ են ասելու իբր թե։ Ուրեմն շարունակում եմ, ուրիշ հատվածից, մարդիկ պետք է մտածեն լավ, ինչ անենք, որ այդ հարվածների տակ չընկնենք։ Ես էլ եմ ասում, ճիշտ է, որ մտածեն, բայց մարդը պետք է ճշմարտություն վերջը վերջով գտնի, ստով չխաղաղվի իր համար ապահովություն է։ Ուրեմն Ֆիլիպեցիներ 3-րդ գլխի առաջին խոսքից ասում է, այսուհետև իմ եղբայրք ուրախ եղեք Տերում է, և նույն բանը ձեզ գրել է, ինձ համար ձանձրություն չի, բայց ձեր ապահովության համար է, զգուշ կացեք շներից, զգուշ կացեք չար մշակներից, զգուշ կացեք կրճատությունից, վերջը շարունակում է, հետաքրքիր հայտարարություն է անում, իմ գերենը ձեր ապահովության համար, զգուշ կացեք շներից, շներն համարում են չար մշակներին, իհարկե դրանց մեջ է սուտ մարգարները, սուտ վարդապետները, կեղտոտություն անող մշակները։ Ու մարդիկ ապահովություն են փնտրում,
բայց ճշմարտ ապահովություն փնտրողը պետք է Սուրբ գրքում ապահովություն փնտրի։ Հենց մեկ այս հատվածը տեսնեմ ինչ ասում, որ ինձ ապահովի։ Այս մարդն ինչ ասում Աստծո այս ծառան։ Հիմա իմ թղթերը ձեր ապահովության համար են։ Դրա համար մարդը գիրքը թողած ընկել է, ապահովություն է ման գալիս։ Մենք դեսպես մարդը ճանապարհով, մեքենարով անցնում է սարը փռավ։ Գերեզմանն էլ անհայտ է։ Ամեն ինչ լինում է, մենք դեսպես մեքենան գնաց, գետինը բացավ, իջավ մեջը։ Ու արդեն շատ գետնի վրա ծակեր կտենաք։ Օրական, չեմ կարող հաշիվ ասել, որ մտքից դրեմ կհաշվեմ, բայց դուք էլ տեսնեք, օրական շատ տեղը երկրի ամեն ծայրերում ինչ է դուրս գալի, վուլկան, ասենք սենց, գետնի տակի շիկացած պարունակությունը դուրս է գալիս։ Պատահական չէ, ծրագիր է, Աստծո ծրագրի մեջ է, պատժում է երկիրը։ Միլիարդավոր տոնաներով գետնի ընդերքից այդ հող ու եսիմ քար ամեն ինչ դուրս է գալիս, ի՞նչ կա։ Ասենք երկիրի տակը դատարկվում է, հեսա կիշնի մի անգամից, ուտի մեծ երկաշարժ անելու, այդ քան որ դատարկվում է, ինչ է լցվում փոխարենը։ Մեծ չարիք է պատրաստվում երկրի համար։ Պատկերացեք, որ տեղեր կան այդ սարերից, որ դուրս է գալիս այդ պարունակությունը, ինչ անում, գնում լցում է մոտակա օվկիանոսը կամ ծովը, այնտեղ արդեն տարածք է մեծանում, պատկերացեք ինչքան շատ է լցվում։ Բայց այդ որ դուրս է գալիս, ինչը պիտի իշնի դրա փոխարեն, վերևի պարունակությունը, հողը, քարը, ջուրը, միլիարդ տոնաներով։ Եվ դա հենց երկրաշարժ է։ Ուրեմն անապահովությունը հենց որ պատրաստվում է։ Մարդիկ ապահովություն են փնտրում, բայց ու իրարից են հարցնում, գալիս են ինձանից են հարցնում, որտեղ, որ երկինն է ապահով, վազենք ընդեղ։ Մի ժամանակ մարդիկ վազում էին Ռուսաստան, չէ, որպես ապահով երկիր։ Հիմա տեսնեք, մենակ Հայաստանում, մենակ գնացեք Վրաստան տեսեք, ուրիշ երկիր, ինչքան ընդեղի ժողովուրդներից փախել են։ Իրենց երկիրը իրենց համար անապահով է դարձել։ Բայց ստեղ էլ իրանց համար ապահովություն չկա։ Ոչ էլ ստիս փախածի համար ապահովություն կա որևէ երկիր։ Աստծո ձեզ օրհնի։ Ուրեմն ապահովությունը տիրոջ խոսքերի մեջ է, տիրոջ ցուցումների մեջ է, տիրոջ ուղղորդման մեջ է։ Սա գրում եմ ձեր ապահովության համար, բայց մարդիկ չեն զգում այստեղ ապահովություն կա։ Հովանու ավետարանում Տերը խոսում է, շատ տեղեր է խոսում, բայց մի քանի հատված եմ ընդամենը ուզում կարդալ, որ ինչ է գրած։ Օրինակ 6-րդ գլխում շատ տեղեր է նման հայտարարություններ ունի Տերը, բայց մի երկու տեղ եմ ուզում կարդալ։ Տերն ասում է, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե Մովս 6:32-ից եմ կարդում, այդ ժողովրդին ասում, որ Մովսեսը, ոչ թե Մովսեսը տվեց ձեզ այն հացիցը, որ երկինքի մանանայի մասին է, հացը երկինքից, այլ իմ հայրն է տալիս ձեզ երկինքից ճշմարիտ հացը, որտեղ Աստծո հացը նա է, որ երկինքից իջնում և աշխարհին կյանք է տալիս։ Այո, մարդիկ գիտեին, թե Աստված
կյանք տվեց, ժամանակա որ այո, կյանք եղա, մանանա իջավ կերան, ես ասում եմ, բայց նրան կերան, բայց էլի մեռան, բայց ճշմարիտ հացը սա է, որ ուղարկվում է երկինքից, մարդիկ ուտում են և չեն մեռնում, այսինքն հավիտյան կապրեն, և շարունակության մեջ այսպես ասում, և նրանք ասին, տեր տուր մեզ ամեն ժամանակ այդ հացից, որ ուտենք ու չմեռնենք. Հիսուսը նրանց ասեց, ես եմ կյանքի հացը, որ ինձ մոտ կա չի սովի և ինձ հավատացողը երբեք չի ծառայի։ Բայց ես ասեցի ձեզ, թե տեսաք էլ ինձ և չեք հավատում։ Ես եմ կյանքի հացը, ինձ մոտ եկողը չի սովի և ինձ հավատացողը չի ծառայի։ Եվ շարունակության մեջ ինչ ասում, որտև ես հիչա երկնքից 38-ից եմ կարդում, ոչ թե իմ կամքը անեմ, այլ ինձ ուղարկողի կամքը, սա է ինձ ուղարկող հոր կամքը, որ այն ամենը, որ ինձ նա ինձ տվեց, նրանց չկործնեմ, այլ հետի նորումը հարություն տամ նրան, սա է ինձ ուղարկողի կամքը, որ ամենը, որ տեսնե որդուն և հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, և ես հետի նորումը կհարությանեմ նրան։ Եվ ասում է, տրտնջում են նրաները, ասում է, ոնց ասում է, ես երկնքից եմ իչ է, շատ է, ճանաչում ենք, Մարիամի տղեն է, քուր աղբերն են, ով են, և այլ, և այլ, ոնց ասում է, ես երկնքից եմ իչ է, հետո ասում է, ես եմ հացը, ով որ ինձ ուտի, հավիճան կապրի, իհարկե մինչև ես ասում է, ով որ ինձ մոտ գա, ինձ հավատա, ուտելը հավատքով ընդունելն է, ով որ տեսնի որդուն, նա կապրի, տեսնի որդուն, ֆիզիկականի մասին չի, տերը ինչ խոսում է, չի խոսում ֆիզիկական տեսնելու, այլ իրականությունում տեսնի, հասկանա, ով է Հիսուսը, սա կյանք է, հավիտենական կյանք է, և սրանք երաշխավորված խոսքեր են, տերն է խոսում, որ հավատա նրան չի կործամեռնի, այսինքն ֆիզիկական մասին չէ, ասում է, հավիտյան կապրի, ես նրան հարություն կտամ։ Սա է ապահովությունը, տիրոջ խոսքերի մեջ մնալը, տիրոջ խոսքերը ընդունելը, սա հավիտյանական կյանք է։ Եվ մենք գիտենք, որ ամեն մարդ մեղավոր է, ով կարող է արդար ապրի, միայն նա, որ Տեր Հիսուսին ապավինում է, Տեր Հիսուսին հավատացել, արդարացել է, և կարող է ապրել։ Եսայի 33-րդ խոսքում, գլխում 13 խոսքից եմ կարդում, ասում է, ով հեռավորն է, լսեք, ասում է, ինչ որ արել եմ իմացեք, ով մոտավորներ, ասում է, ասում իմացեք իմ զորությունը, Սիոնում վախենում են մեղավորները, դող է բրնել կեղծավորներին, թե մեզանց ով է կարող բնակվել լափող կրակի մեջ, ով է կարող բնակվել հավիտենական բոցերում։ Ստեր մարդիկ սկսելու են հասկանալ, եսա բոց հասկսելու, կրակա բրնակվելու, ով կարող է բնակվել, ով կարող են էլ հավիտենական կրակա սկսվելու։ Ես մեղանչած տարածքում և կրակի լճում, իհարկե դրան, որ դրանց տանի դեպի կրակի լի, դժողքի կրակները քաշելու են տանեն, կրակի լճի կրակները զինց ասես քաշելու են տանեն դրանց, բայց պատասխանել, ով է բնակվելու, ով կարող է բնակվել, ով կարող է ազատվել, ով կարող է փրկվել, և տերը ինչ պատասխանը տարձ, ասում է, արդարության վարվողը, ուղություն խոսողը, անիրավության շամ մերժողը, կաշարգ բրնելու ձերքը թապ տվողը, արնահեղության խոսքը լսելուց իր ականջը խպողը, և չարություն տեսնելուց իր աշքերը խպողը, նա բարձերում պիտի բնակվի, նա բերդը վեմի ամրություններն են, նրա հացը տրվում է և ջրերը ապահով են, և քո աշքերը տեսնելու են թագավորի գեղեցկությունը։ Ասիք իրա թագավորության մեջ ես ապրելու, և շատ բաներ,
քո սիրտը ազատ կլինի վախերի վախերից։ Բայց ի՞նչ ասում, արդարությամբ։ Լսեցիք, ինչ էր, կաշարք թողովը, շատերը գուցե մի բան թողնում են, բայց կաշարքը չեն թողում, ագահությունը չեն թողում, կամ մամնապաշտությունը չեն թողնում։ Տիմեթյոսի շատեր հիմա գիտեք ոնց են, որ Տեր ասում է, ով ինձ հավատա, այսօր շատեր կան ասում են, ես հավատում եմ Հիսուսին և մտածում եմ, որ ապահովված եմ, հավատում եմ, ընդունում եմ Հիսուսի խաչը, ընդունում եմ Հիսուսի արունը, ընդունում եմ Հիսուսի եւ այլ, բայց տեսեք ինչ ասում գիրքը, Սատանան Հիսուսին ասում է, այստեղից քեզ ցածքից գրված է 91 Սամոսում, որ քեզ կբռնեն հրեշտակները և ոտդ քարի չես դիպչի, այսինքն վնաս չես քաշի, բայց Տերն ասում է, նաև գրված է, քո Տերը ասում մի փորձիր, և մարդիկ ասում է, քանի որ գրված է, ով տիրոջ անունը կանչի պիտի փրկվի, ով հավատա պիտի փրկվի, ապահով է, բայց այստեղ տեսեք ինչ ասում Սուրբ Գիրքը, նաև գրված է, բայց Աստծո հաստատ հիմքը կանգնած է և այս կնիքը ունի, հիմքի վրա Աստծո կնիքը ադրեց, հենց կալորակ պրակուսիա չեմ տեսել, բայց այդ կնիքի վրա գրած է, ինչ է գրած, թե Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, և ետ կենա անիրավությունից այն ամենն, որ Քրիստոսի անուն է կանչում, ոչ թե անիրավության մեջ ապրում են, հետո ասում են, հավատում ենք Հիսուսին, հավատում ենք խաչի գործին, այդ հավատքը դիվական հավատքա, որտեղ Հակոբոսի թղթում, Հակոբոս առաքյալն ասում է, Պաներգեսը, ասում է, դևերն էլ են հավատում Հիսուսին ու սարսափում են, իրանք իրանց աշկով են տեսել Հիսուսին, Սատանան իր աշկով տեսել է Հիսուսին, ինքնա հրահրել մարդկանց, որ Հիսուսին խաչեն, թեև Աստծո թույլտվությունը, որ Սատանան չէր հասկանում, այս իր վատությունը կդառնա աշխարհի հարստությունը, Հիսուսը խաչվա մեղքերի թողությունը տեղի ունենալու, որ ինքը հասկանար, չէր հրահրի, թակարդն ընկավ, բայց տեսել է Հիսուսին, հավատում է, բայց անիրավ է, նմանապես մարդիկ, որոնք հավատում են, բայց անիրավ են, ենք սատանայական բնավորություն ունեն, դիվական բնավորություն ունեն, ենք չեն ապաշխանում, չեն ուղվում, տիրոջ անունը կանչող է, ետ կենա անիրավությունից, նրանք անիրավությունից ետ չեն մնացել, բայց տիրոջ անունը կանչում են, այստեղ երբ որ ասում է տիրոջ անունը կանչող է, ետ կենա անիրավությունից, դա նշանակում է, որ այդպիսիները կան, որ անիրավության մեջ են, բայց տիրոջ անունը կանչում են, նախանձ են, չարախոսող են, սուտ բաներ հնարողներ են, ատող են, ասում է, սիրի քո թշնամուն, թող ոչ մեկ չասի, բա ինձի սենց են արե, այսօր շատեր են տեսնում, հավատացյալ եկեցու անդամ կորուստ են գնալու, քեզ ասում, դժոխք ես իշտին, որտե տիրոջ չես են ասում, Տերը հրամանատվել, թշնամուտ էլ սիրի, վրեժխնդրությունը իմս է, ես պետք է հատուցեմ, դու ով ես, որ վրեժխնդրությունը սանում, սա հզոր թագավորի խոսքն է, եթե չես հանձնել ունա, քո թշնամուց վրեժ չի լուծել, դես վարվելով էլ կմնաս, հլը թշնամուց պետք լինի էլի կվնասի քեզ, համար պետք է մարդը ապահովի Աստծո խոսքով, բայց եթե որ Տերը ասում է, ով ինձ հավատա, ապահով կլինի, սա հաստատուն երաշխավորությունն է, մարդիկ այսօր վախենում են տարբեր ձևերով, ուզում են իրենց ապահովեն, ապահովություն չկա ուրիշ տեղ, Տերը ձեզ շատ օրհնի, անցնեմ ուրիշ հատվածների, ուրեմն Սամոսներից եմ ուզում կարդալ ձեզ, եմ հետո մի հատված էլ առակացից ու
չվերջացնեմ։ Բարձալի 91 սամուս, բարձալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ես կասեմ տիրոջը, իմ ապավեն և իմ ամրոց, իմ աստված, որին ես հուսացած եմ։ Որտեղ Տերը կփրկեն քեզ որսորդի որոգայթիցը, չար ժանտամահիցը, վերջին օրերի համար ասում է, չէ, մահտարաժամ և այլ, և այլ, և այլ, նա կծածկե քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար և զրահ է, դու չես վախենա գիշերի զարուանքիցը և նետերիցը, որ թրչում են ցերեկը, այն ժանդախտիցը, որ խավարումը շուր է գալիս, այն հարվածիցը, որ սատկեցնում է կեսորում։ Հազար հոգի քո մի կոմից կնգնեն և 10,000 քո աջ կոմիցը, բայց քեզ չի մոտենա, այսինքն այդ հարվածը։ Միայն քո աչքերով կտեսնես, կնայես և ամբարիշտների հատուցումը կտեսնես։ Եվ շարունակում է։ Իներորդ էլ կարդամ, ասում է, որտև դու ես Տեր, իմ հույսը և բարձրալին քեզ ապավեն արիր, որտև դու քեզ բարձրալին ապավեն արիր, դրա համար Աստված քեզ պահելու է, բայց հետաքրքիր մի խոսք է ասում այստեղ, տեսեք, նա կծածկե քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար և զրահ է, այսինքն ես չի, տիրոջ անունը կանչենք ու վերջացավ, ասենք ապահով ենք, նրա ճշմարտությունը, այսինքն եթե դու նրա ճշմարտության մեջ ես, դա քեզ պաշտպան է, բայց եթե ճշմարտություն մեկում ես, թողել մենակ բերանով ասում ես, ես քրիստոնյայի Տերը իմն է, Հիսուսին հավատացել եմ, գրվածով հավատա, այո, նաև գրված է տիրոջ անունը կանչում է յետ կենա անիրավությունից։ Ես այս մարգարեության մեջ էլ արդացի, որ ասես, չէ, արդարության վարվողը, ճշմարության խոսողը, արունահեղությունից ականջը փակողը, խոսքեր արունահեղության խոսքեր, բայց ինչքան մեկ է տեսնում, հավատացան նստելա, բան է, հերստացուցի, դեմը միած սուտ ֆիլմ են անել, արունահեղ, արուն են խմում, հիմիկվա ամենա իբր լավ կինոնեն են հետ են, որ ոնց են մարդկան սպանում, խմում են, սպանում են, նստած հանգիստ, նայում է զզվելի բանը ոնց ես դու նայում, դա դևերի հաճույք է։ Մարդը հավատացալ չի, եթե մեկին տեսնում եք, ատենց ֆիլմերի դեմ նստել, հիշեք, տերն ասել է, նա իմը չի, ով այն իմը արնայողության խոսքեր լսելուց իր ականջը խփողը, չարություն տեսնելուց իր աչքը խփողը, նա է, որ իմն է բարձրում կբնակվի, ովքեր որ չարություն, մեկ են տեսնես մի կեղտ ֆիլմ, միացնում են ու նայում են, հանգիստ իրանց համար, սրանք տիրոջը չեն, ինչքան ուզում թո ժողով գան, ինչքան ուզում գիր կարդան, Տերն է ասել, տիրոջ անունը, այդ տիրոջ խոսքը կնիք է, ունի ես կնիքը, ետ կենան իրավությունից ամենայն, ոք որ տիրոջ անունն է կանչում, եթե մեկը այդպես է վարվում, նա տիրոջ բաժինը չէ, Տերը ամբողջ աշխարհին հայտարարում է այսօր, ասում է Նոին, արդարության քարոզիչ, քարոզում էր արդարը ապրեք, բայց շատերը շփոթում են, ասում են, Նոյը, ասում են, եկեք, մտեք, տապան, Նոյը չէր կարա այդ անարդարությունն անել, ասել հորողբոր տղերքի բանն, եկեք, մտեք, տապան, որտեղ տապանում Տերը հրամայել են, ընդհանրապես 8 հոգի պիտի մտնեք, Տերը չէր կարա խոսքը տրորել ու հարևան բարեկամ կանչեր, ասել մտեք տապան, բայց այսօր երկել են հորին է որոշ եկեղեցիներում, երկում են Տեր, ասում են, եկեք, մտեք, չէին գալիս, իբրե չուզեցան փրկվեն, որ Նոյին Տեր ասել էր, մաքուր կենդաններ 7-7 վերցրու, իսկ մնացած զույգ-զույգ վերցրու, պատկացեք Նոյ ասել, ալ մտե 7-ը քիչ է, կան 27-ը վերցրեմ, Տերը կփրկեր նրան, թե գուզ հարցում,
Այդ ոնց է Ադամին ասես մի կեր կմեռնես կերած տորը, մահով կմեռնես։ Կերավ, այդ մի ուտելու համար Ադամի, Ադամ իր աննազանության պատիժը կրեց, Նոյե ոնց կարող էր աննազանություն անել, ասել մարդկանց, եկեք, մտեք, տապան, այդ սուտ քարոզիչները հիմա լիքն են։ Նոյե կանչում է դեպի տապան, մի հատ էստեղ տաճմը լիքի, երաժշտությունով, մուզիկայով երգեն հորինները, որ չեն երգեմ, Նոյե թե ոնց էր կանչում, ասում էր մտեք տապան, զրպարտում են Նոյին, ասենք շառ են Նոյի վրա։ Մեկա տերը գիտի Նոյը տես բան չի արե, Նոյին չի գցի կրակելի չէ։ Գիտի, որ Նոյը հնազանդ մարդ է եղել, չի աննազանդություն արել, մարդկանց ասի եկեք, արդարության քարոզիչը ոչ թե տապան կանչոն է, այլ քարոզում է, որ արդար ապրեք։ Եվ հնարավոր է շատերն էլ հենց զղջացին, ապաշխարեցին, բայց տապան չմտան։ Դա համար ասում է, Տերը գնաց անդուն դժող այն մարդկանց հանդիպեց, որոնց Նոյի ժամանակ Աստծո երկարաժամկետությունը համբերում էր։ Գնաց նրանց ավետիք տվեց, ֆիզիկապես մեռան, բայց հոգով փրկվան, տապան չմտան։ Ուրեմն առակած գիրքն էլ գրքից էլ կարդում առակած գրքից, Տերը ասում է նախ 23-րդ խոսքից ասում է, «Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, ահա ես իմ հոգին կթափեմ ձեզ վրա, իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ»։ Շատ հետաքրքիր խոստում, բարի խոստում։ «Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունները, և ես իմ հոգին կթափեմ, և իմ խոսքերը կհասկացնեմ»։ Շատեր ուզում են տիրոջ խոսքերը հասկանան, եթե դու հանդիմանությունից նեղացողս չես հասկանա։ Շատ եմ, տես էլ չեմ հանդիմանում, մի հանդիմանի, որ քեզ չատի տենցը, լինում է, որ իրա լավի համար, ասի տեր մեզ սխալ է խոսում, սխալ է մտածում, կամ ինչ-որ բանա, ասում ես, սենց չի լինեն ենցը, որ են տեսնում ես, արդեն են բանի նման, են հարուստի նման, որ Տեր ասես գրան ունեցածը ծախախքատների դուր, ինքը բան չասես, չասես, թե Տեր չեմ ծախի, գնաց, բայց հաստատ չծախեց, որ ասում են տրտմած գնաց, արդեն են մարդը, ասիկ չընդունած գնաց, ոչ էլ կծախի կտա, դենց էլ ես մարդիկ, որ իրանց ուղում ես, ասում ես ես սենց չի էլի, սենց ա, ինչ որ մարդկանց ես շփվում են, ասում են մի շփվի, հետանք վնասական են, թե եղբայրը խիանձ ասում մի շփվի դրանց, դի գնա շփվի, բայց արդեն շփվել, այդ չարիքը տիրոջ մոտ գրված ա, ինչ որ մարդկանց, որ ասվել ա տիրոջ հրամանով մի շփվեք դրանց հետ, օրինակ, ամեն ինչը տիրոջ ապահով կլինեք, եթե իմ խոսքերը կլսեք, մի հատ էլ տրտնջում են, որ ասել ես ինչ ես շփվել հետը, բայց այդ մեղքը արդեն կատարել ես, մանան որ չզղճացիր, այդ մեղքը Դատաստանի օրը պատասխան կտա։ Տեր ասեց, որտեղ երկուսից երեք հոգի մանով մանան են մարդկանց, ովքեր որ Տերը հանձնելա, առաքյալներին ասեց, էլի մարդկան, ինչ որ կապեք կապած կլինի, ինչ որ արձակեք արձակած կլինի երկնքում, եթե դու կապես երկիրա, երկինքի կարձականքի, արձակես երկինքի կարձականքի, եթե ասվելա տիրոջ խոսքով, տիրոջ ծառաների միջոցով, որ այս բանը քո համար մեղքա, չարիքա, կործանան պատճառը, անես հենց տենց էլ կլինի, փրկության պատճառը, եկար զղջացիր, ներում հայտարարեցին, ներվելու ես տիրոջ արունով, որտով տիրոջ խոսքա, ոչ թե ըստ քմաճուկի, ինչ ուզեն անեն, ում ուզեն կապեն, ում ուզեն արձակեն, բայց տիրոջ խոսքով արված ապացույցներով չարագործության համար վտանգավոր են, սովորական մեղանչողներ չեն։ Ես վերջես մեկը մոտեցավ ինձ, ասմա, եղբար թուլ կտաս մի հովիվ, ես մոտենամ, ես ինչ եղբարը ճանաչում էր, մի հատ հետը խոսամ էլի, գուցե դառնամ, այն որ արդեն
նշանակված է փաստով։ Գուցե դառնա։ Այդ աղոտ կանենք իր համար, ասի ես իր համար չեմ աղոտ։ Գիտեք ինչի։ Սուրգիրքը ասում է, եթե մի եղբայր կամ քույր վերջը մեղան չի, աղոտ քարը և տերը կների նրան։ Իհարկե հետը պետք է խոսվի։ Բայց չեմ ասում նրանց համար աղոթեք, որոնց մեղքը դեպի մահ։ Մարդ կա դեպի մահ, մահացու մեղք կա արել, նրան ներում չկա։ Սխալ է իր համար աղոթել, նա մահացու մեղք, մարդ է գայթակղել, մարդ է տարե տիրոշ ճանապարից։ Մարդիկ ինձ տարած մարդիկ արդեն աշխարում են, մարդեր կա իրա տարած մարդկանց արդեն դժողքում են։ Եթե ոնց պետք է այն մարդուն բերի, կյանք տա, որ իրա մեղքը ներվի։ Դրա համար ասում վայ աշխարհ գայթակղությունների համար։ Այսինքն, էլ չի կարա այդ մեղքը, եթե մենք խոստովանում ենք, անհավատ ժամանակի մասին չի տերը խոսում։ Այսինքն մարդը, որ հասկանալով, տիրոջը ճանաչելով, գայթակղություն արե։ Այն մնացածին ասում է տերն ա դատում։ Համար սանձարձակ ապրում են, տիրոջ խոսքը չեն կատարում, հույս էլ ունեն, թե երկին կմտնեն։ Հովանես ասում է, ով որ մեզ լսում է Աստծուց, ով որ մեզ չի լսում Աստծուց չէ։ Մի պահ ես մտածում, այ մարդ Հովանես, ես էլ կասեմ, այն էլ կասի, այն էլ կասի։ Եհովայի կանոնն ասում, ով որ մեզ լսում է Աստծուց, ով որ մեզ չի լսում Աստծուց չէ։ Բայց արդյոք ճիշտ է ասում, կամ ուրիշները ասում են, ճիշտ է ասում։ Ես ինչ համարձակությունով է Հովանես ասում, ով որ մեզ լսում է Աստծուց, ով որ մեզ չի լսում Աստծուց չէ։ Որտե սրա մասին տերն է խոսել, ինքնա գլուխ չի խոսում որպես հպարտ։ Տերն ասե, տերն ա ուղարկե, ձեզ ընդունողը ինձ է ընդունում, ինձ ընդունող իմ հորն է ընդունում, ձեզ մերժողը ինձ էլ իմ հորն էլ մերժում է, ձեզ լսողը ինձ է լսում։ Տերն է ասել, նա կրկնում է տիրոշ խոսքը։ Եվ ինքն նույն Հովանեսն էլ ասում է, մահացու մեղք անողի համար չաղոթեք։ Ինչքան ուզում ես գնա, բայց մարդը շփվում է, մեկ էլ տեսնում ես, ասում է տուն էլ մի ընդունեք, բարև էլ մի տվեք, որտեղ վտանգավոր են։ Վարակ են, ասում է իրանց հաքի շորն էլ պիղծ համարեք։ Այսօր աշխարհի վերջն է, այ այնտես պետք է գնանք, ոչ թե մի նայում են, ասում են, դե լավ ես մահացու մեղք անողին, մանկապղծություն անողին, մեկ է տեսնում ես, իբր թե փրկություն պիտի լինի, աղոտում են, որ փրկվի, բայց ուրիշ երեխեքի, որ այդքան պղծեցին, կործանեցին, դրանց մեղքը քո խոսքի հաշվին ա ներվելու, թե տերը պիտի ների, ունեմ ուշադիր եղեք, շատ վատ օրեր են, շատ վատ օրեր են, ինչպես ասես, կորուստը մարդու կողքին է, մի տեղ աղոթում ենք, մեկ էլ ասես մեկը, իրա տատիններն ընդեղ են, մի խումբ հավաքված են, ասես աղոթքի ժամանակ տեսա, որ մենք աղոթում ենք մի ժայռի վրա ենք, կանգնած, բայց կողքումը, ասես կողքերը անդուններ են, ասես տատին էլ, ասես արխային իր համար գնում են, սպրոշոման էր գալի, ասես տատիկ են գնես, հետարցի, ասես վեց չէ, մեկը, ուտեցին ընգավ, մեր մեջ Եվոնեից մեկն էր, անդուն ասես փրկության հետ զուգահեռ քայլում է, կորուստը, մանավանդ այս օրերին, դերը ձեզ պահի, և առակացում, ինչ ասում, շարնակեմ, ասում է, և դուք, որտև ես կանչեցի, դուք չուզեցիք, ձերքս մեկնեցի և ուշադրություն անող չեղավ, սա ես չի, որ կանչեցի, ասում է, և դուք չուզեցիք, ասում է, տերը ասում է, ես բանը մի արա, այն բանը մի արա, ուժատվ է, ասեցի, տիրոշմով արդարացնում է, որ կանաս կատարես, բայց ուշադրություն չես դարձում, ում հետ կուզես կշփվես, ումը կուզես ընկերություն կանես, բայց աստված ասում է, չար ընկերակցությունից հետ քաշվի,
Անկամ եթե ասես դրան բարև մի տուր, ադամին ասես մի կեր այդ պտուղը։ Ասես բարև մի տուր։ Բարև տվողը մասնակցության նա չար գործերին, այդպիսի մարդիկ կան։ Տունը ընդունողը ասում է, չարիք ընդունեց իր տունը։ Եվ ինչ ասում, քանի որ դուք իմ կանչը, իմ մեկնած ձեռքը չընդունեցիր, ուշացուցիչ, եւ դուք մերժեցիք իմ բոլոր խորհուրդը եւ իմ հանդիմանությունը չուզեցիք, ես էլ կծիծաղեմ ձեր դժվարությունով, Աստված ասում։ Ոչ թե կխղճա սիրող Աստված անգամ, ասում կծիծաղեմ ձեր դժվարության վրա, եւ ծաղը կանեմ ձեր վախը հասնելուց։ Երբ որ ձեր վախը կործանման պես կգա եւ ձեր դժվարությունը մրիկի նման կհասնի, երբ որ ձեր վրա նեղություն եւ տառապան կգա, այն ժամանակ ինձ կկանչեն, բայց ես չեմ պատասխանի։ Տերն է ասում, սա գրված է, ես չեմ օրինում։ Իսկ ոմանք գիտեն, թե ամեն աղոթք պատասխանվող է, երբեք, այդպես չի։ Եվ ասում է, առավոտան սկանուխ ինձ կորնեք, բայց չեք գտնի, որտեղ գիտությունը ատեցին եւ տիրոջ վախը չընտրեցին, իմ խորհուրդը չուզեցին, իմ բոլոր հանդիմանությունը անարգեցին։ Ուրեմն նրանք իրենց ճանապարհի պտղիցը կուտեն եւ իրենց խորհուրդներով կկշտանան, որտեղ անմիտների խոտորումը նրանց պիտի սպանի եւ հիմարների անհոգությունը պիտի կորցնե նրանց, բայց ինձ լսողը ապահով կբնակվի եւ հանդարտ կլինի չարիքի վախից։ Ահա ապահովությունը որտեղ է։ Տիրոջ լսելը, տիրոջ հնազանդվելը, տիրոջ խոսքը կատարելը, հա, սա մեզ ապահովում է այսօրվա բոլոր չարիքների վախից։ Ես չեմ վախենում, ուզում եմ երկնքից աստղ ընկնի։ Տենն այնց երաշխավոր է, որ կապրեցնի։ 1000 հոգի ես կոմից, 10000 հոգի են կոմից կգնեն, բայց դու ապահով կմնաս, Տեր ասում է այդպիսի մարդու։ Դու արդարությամբ վարվողը, ճշմարությամբ խոսողը, եւ այլ նոր լսեցիք, ապահով կլինեն չարիքի վախից։ Ահա եթե ուզում ենք ապահովվել, եկեք Տիրոջը լսենք։ Եվ աշխարհում ինչ էլ որ լինի, դու ապահով կլինես։ Երկիներում ապահովություն ման չգանք, կղզիներում ման չգանք, պատվալներում ման չգանք, ապահով լինենք, երբ որ խփում են մտի պատվալը, մտանք պատվալը, հելանք, տեսանք ավիրված, մեր շրջապատը կործանված, այդ ինչ կյանքա, որ մենք էլ շարունակենք։ Տիրոջ ապավինիր, եվ Տերը քեզ կպահի չարիքի վախից, Տերը ձեզ պահապան։ Ուրեմն ապահովությունը փնտրեք Տիրոջ խոսքի մեջ, Տիրոջ տեսնելու մեջ, ով որ ինձ տենա, նա կապրի, տենալը տեսլիքի մասին չի, մենք տեսնում ենք ով է Տերը, ինչպիսին է Տերը, պատահական երգեր չեն, որ երգվում են, որպեսզի մարդկանց հասցնեն ապահովության։ Շատ տեղեր մարդկանց բաղցում են, մեկ ամեն մեկը իր երգն է գրել, ու հոգևոր տեղերում, եկեղեցիներում երգում են, միած սիրահարական երգ են վերցրել գրել աշխարից, շատերը տենց են լինարել, մենակ յարի տեղը գրել են Տեր, ու երգում են։ Մարդիկ էլ այդ երաժշտության համար, որ գրավող է, ավելի շատ դրանց են լսում, քան այն երգերը, որոնք ապահովում են մարդու հոգին ու կյանքը։ Դեսպես նման ապահովող երգերը, ասենք լսել են մի 10000 հոգի, իսկ մյուսները 100000, միլիոն, որտեղ շնչավոր հաճույք է տալիս, շատ լավ մուզիկա է։ Այս մեջը նյութ չկա հոգևոր, մենակ խափվում են, որ Տեր, Տեր, դրանով անդրին հոգևոր, յար, յար, արի քեզ եմ կարոտել, նսմա Տեր, Տեր, արի քեզ եմ կարոտել, ու խափում են իրանց, իբր թե էդի դարձա հոգևոր երգ, բայց մեջը նյութ չկա, աստվածային ճանաչողություն չկա այդ երգերի մեջ,
Այդ երկեր լսող չի կարա Աստծուն ճանաչի։ Մարդը մենակ ասում է՝ «Արի, արի, մուրացկանի նման, արի, ինչ դուր ես, այն, նեության մեջ եմ, էլի պետք է կանչի», բայց երբ որ մարդու ամբողջ կյանքի երկեր այդ են, որ «Տեր, ինձ օգնի, ինձ դուր, շտամնեց, ինձ ազատի», ես արդեն հոգևոր բան չկա։ Քո փառաբանությունը ուրա, որ ասեմ փառաբանությունը, դա ուրա այդ երկի մեջ մի հատել կավելացնեմ, «Փառք ես Տեր»։ Իրքը թե փառաբանեցին տիրոջը, տիրոջ փառաբանություն է սա, տիրոջ ճանաչողությունը Սուրբ Գրային բարձրացնել, տիրոջը տեսնել, որ ապրել, տեսնում եմ ողորմած ամենակարողը, ամենագետը, ինչպիսին է Տերը և ով է Տերը իրականության մեջ, օրինակ Եհովայի վկաների, իհարկե չակերտավոր Եհովայի վկաներին, որովհետև Եհովան ափսոս է իրանց վրա, իրանց ճանաչած Աստվածը, իրանք ասում են Աստված դատաստան չի անում, ես թեկուզ ասում եմ իսրայելցիների նման են, որ անապատում Մովսեսի ժամանակ վերցի մի հատ ոսկի հորդ ձուլեցին, անունը դրին Եհովա, բայց դա Եհովան չէր, ու ասեցին «Էսա մեզի Եգիպտոսից հանե», այսինքն Եհովայի արած գործերն էր, վերագրեցին այդ ոսկե հորդին, բայց էդի չդարձավ Եհովա։ Հիմա սրանք են ասում են, Եհովան դատաստան չի անում, դժող չկա, դրախ չկա, հոգի չկա, եվալ, եվալ, Հիսուսն Աստված չի ասում են, սրանց Եհովան, մեր Եհովան չի, Աստվածաշնչի Եհովան չի, որտեղ Աստվածաշնչի Եհովան նաև բարկացողա, նաև դատաստանանողա, դժող կա ստեղծած մա, դրախ տա ստեղծե, նրանք ասում են դժող դրախ չկա, հոգի ա ստեղծե, ասում են հոգի չկա, իրանց Եհովան են ոսկե հորդնա, որտեղ իրանց Եհովան Աստվածաշնչի Եհովային հետ չի համընկնում, մեկին հորինել են, այդպեսի Աստված գոյություն էլ չունի, նրանց Աստվածը գոյություն չունի, որտեղ նրանք հորինել են մի Աստված, անունը դրել են Եհովա, ասում են բա ոնց Աստվածաշնչի Եհովան ծծում կրակ թափեց Սոդոմ Գոմորայի վրա, աշխարհը ջրեղեղով կործանեց, դուք ասում եք դատաստան չի անում, նշանակ ձեր Աստվածը այդ Աստվածը չի, դեր ձեզ օրհնի, աղոտ քանանք։